synchroon. Distinguished speakers are very grateful for participating in taking part in our discussion, respectively. We have to start our discussion with a general summary to understand the events that have preceded the April War, to understand what has been happening for a year after those days, to understand what the diplomatic and political efforts have resulted in. As you have apparently known, there were some agreements made in Vienna on investigation mechanisms that had to be installed, as well as related to extension of the capacities of the OSCE. These agreements were proven then afterwards in a different meeting. That was the last meeting in a bilateral format. And after that, there were different events held, and through these personal meetings, both the co-chairs and the Armenian side permanently mentioned and signified the agreements reached in Vienna and St. Petersburg, as well as the need to implement them. But there have been no specific steps made up to this moment in that direction. And last month, as you remember, the Foreign Minister of Azerbaijan mentioned that the negotiation process is over, has ended, and another similar statement was mentioned, but was made by the Foreign Minister of Armenia. So if we summarize the political and the diplomatic efforts, what could be your evaluation, what could be your assessment? What is the situation a year later? What of this? Տարելիցին ենք մոտենում, այսինքն 4 օրյա այդ պատերազմին Լեռնային Ղարաբաղում նշանակալի էր այն, որ ապրիլը 2016 թվականի ներկայացրել է դեռ 94 թվականի զինադադարի համաձայնագրից հետո ամենածանրակշիռ իրադարձությունը, որպես այդպիսին, սա նաև Ադրբեջանի առաջին ռազմական հաջողությունն էր 90-ական թվականներից սկսած, վաղ 90-ականներից սկսած. Ադրբեջանի ռազմական հաջողությունը, որպես այդպիսին, հիմնված էր սահմանափակ առաքելության և նպատակների վրա, որոնք որ առաջին հերթին վերաբերում էին կոնկրետ տարածքների զարդմանը, և կարևոր էր նաև, որպես հետագա առնչություն, դա այն 2016 թվականի ապրիլի իրադարձություններն էին, որոնք որ հայերի անխոցելիության առասպելը փառատեցին, մասնավորապես ռազմական անխոցելիության. Դա նաև ցուցադրեց Հայաստանում, որ կոռուպցիան լուրջ և բավականին խիստ վտանգ է հանդիսանում ազգային անվտանգության համար. Բայց առաջին հերթին ես կցանկանա երկու շատ կոնկրետ կետ և պնդում ներկայացնել. Առաջինը, ինչ տեղի չունեցավ անցած ապրիլին, կարևոր է իմանալ, թե ինչ տեղի չունեցավ, մասնավորապես այն տեսանկյունից, թե Հայաստանը ինչպես է կարողացել վերաբերել այդ իրադարձություններին. Կարելի ասել բավականին սահմանափակ. Հայաստանի Հանրապետությունը, կարելի ասել, ամբողջությամբ ներգրավված չէր. Կոնկրետ ռազմական համակարգեր, մասնավորապես Սկանդերը, այդ հակամարտության շրջանակներում որոշակի ներգրավված չէր. Հետո Հայաստանի նախագահի կողմից եղել է փորձ, մասնավորապես միջամտելու, և դա հանգեցրել այն համաձայնագրին, որ կնքվել է Մոսկվայում. Եվ սա նույնպես կարևոր, որովհետև սա բանավոր համաձայնություն էր, ինչ-որ մի պահի դադարեցնելու հակամարտության զինված հատվածը, ոչ թե զինադադար կնքելու. Այսինքն սա ոչ արդյունավետ հաշտեցման զինադադարի համաձայնագիր էր. Այսինքն մենք հիմա նստած պատերազմի և խաղաղության ինստիտուտում ներկայացնում ենք ռազմական այն տիրույթը, և այդ տիրույթում չափազանց կարող հասկանալ, թե որն է լինելու հաջորդը. Հետևաբար, ռազմական տեսանկյունից նոր թշնամության ռիսկը բավականին բարձր է. Մի կողմից Ադրբեջանի համար պատերազմը անցած ապրիլին չափազանց արդյունավետ ներքին շեղում էր իր ներքին սոցիալական տնտեսական պրոբլեմներից, որ այդ երկրում գոյություն ունեն։ Երկրորդը, Ադրբեջանի համար իր հիմնավորված հիասթափության տեսանկյունից, մասնավորապես խաղաղության հաստատման անհաջողությունների տեսանկյունից, մենք տեսնում ենք
Գայթակղություն, գայթակղություն, որը որ մի գուցե շատ ուժեղ է, շատ ամուր է, որպեսզի կարողանանք այն արհամարել։ Հաջորդը իհարկե վերաբերում է տարածքներին, բայց կարևոր է նաև այստեղ, որ որևէ հետաձգում չկա, այսինքն որևէ մեկը որևէ կերպ չի խոչընդոտում կամ չի կանխարգելում նոր հարձակվողական, նախահարձակ գործողությունները, թշնամական, բայց սա պատերազմի վտանգ չէ, հաշվի առնելով նաև այն շատ չնչին հավանականությունները պատերազմի պաշտոնական հայտարարության, սա միգուցե ավելի շատ հանկարծակի առաջացած պատերազմի հավանականություն է, որը որ միգուցե թյուրընկալումների և թեր հաշվարկների հիմքից կարող է առաջանալ, բայց վերջինը կարևոր է, չափազանց վերջին ասացած այն է, որ չնայած նոր գործողությունների ռիսկի առկայությանը, համատեքստը որպես այդպեսին ռազմական տեսանկյունից և ժամանակները արդեն փոխվել են համատեքստ անցած ապրիլի հետ, երկու կոնկրետ գործոններ կան, որ հիմնական փոփոխությունն են առաջ բերում։ Առաջինը այն է, որ որևէ նոր նման գործողություններ այլևս անակնկալի չեն բերի համատեքստ անցած ապրիլի հետ, երկրորդը Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղ պաշտպանողները արդեն շատ ավելի լավ զինված են ու համալրված նոր միջոցներով, դա նշանակում է, որ նոր զինված ընդհարումը կարող է դառնալ շատ ավելի մեծ, կարող է լինել շատ ավելի օրհասական, որովհետև դա գայթակղություն է առաջին հերթին Ադրբեջանի համար գործադրելու շատ ավելի ծանր հրետանի օրինակ, շատ ավելի ծանր օթային ուժ, շատ ավելի ծանր միջոցներ, զենքեր և միգուցե նաև հարձակումներ քաղաքացիական բնակչության վրա, հետևաբար որպես այդպիսին ուրվագծումը շատ խեղաթյուրված է և այն միայն ցուցադրում է կարիքը էսկալացիայի։ Thank you. Mr. Papian, what are your opinions about the situation? Well, this. Ադրբախտաբար ես խաղաղության բանակցելու որևէ հույսեր չեմ տեսնում, որովհետև որևէ քաղաքական կամ Ադրբեջանի կողմից այդ ուղղությամբ չի ցուցադրվում։ Ես չեմ համաձայնի գործընկերոջս հետ պարոն Կիրակեսյանի, երբ նա ասում է, որ դա հաջողություն էր Ադրբեջանի համար, որովհետև կախված են թե հաջողությունն ինչպես ենք սահմանում։ Եթե 800 հեկտար հողի մասին է խոսքը, ապա միգուցե այո, բայց որն էր հիմնական նպատակը Ադրբեջանի, այդ հիմնական նպատակին չհասնելու տեսանկյունից, դա անհաջողություն էր, որովհետև իմ կարծիքով Ադրբեջանը փորձում էր իսկապես մուտք գործել, ճեղքել պաշտպանության բոլոր գծերը և անցնել Լեռնային Ղարաբաղի խորքերը, և ինչպես տեսանք արդեն երրորդ օրվա վերջին նախաձեռնությունը կամ հսկողությունը հայկական ուժերի ձեռքում էր, և կարելի նաև չմոռանալ, որ զինադադարի խնդրանքը ներկայացվել է ադրբեջանական կողմից առաջին հերթին։ Ես թեև պետք է համաձայնեմ, որ վտանգը կամ ռիսկը բավականին բարձր է, և հնարավոր է, որ զանգվածային ոչնչացման զենքերի օգտագործման հավանականությունն էլ է բարձր, թեև դժբախտաբար նաև տեսնում եմ քաղաքացիական բնակչության թիրախավորման հավանականությունը։ Մենք տեսել ենք վերջին մի քանի տարիների ընթացքում, որ նույնիսկ հայկական մինչև հակամարտությունը հայկական եղած գյուղերն են ռմբակոծվել ադրբեջանցիների կողմից, և մենք վերջին 1-2 ամիսների ընթացքում նաև լսում ենք հայտարարություններ հայկական իշխանությունների ներկայացուցիչների կողմից, որ ցանկություն է առաջացել Իսկանդերն օգտագործելու կամ այլ զանգվածային ոչնչացման զենքերը։ Եթե Ադրբեջանի նպատակը մնում է հայերին պահել իրենց հսկողության տակ և կամ ստիպել հայերին ինքնորոշման իրավունքը վայելել միայն Ադրբեջանի տարածքում, կազմում, ապա ես որևէ հույսեր չեմ տեսնում, բայց կարելի է նաև հայկական կողմից հայացք նետել իրավիճակին, հայկական կողմն էլ է նաև նշել, որ պատրաստ է անձնելու որոշ տարածքներ, այսինքն կան կողմեր, կա դաշնություն, դաշինք, որը որ պատրաստ է ինչ-որ տեսանկյունից դիտարկելու ու քննարկելու հանձնման հնարավորությունը, բայց սա նաև
հավասար չափով Ադրբեջանի կողմից չի փաստում այդ պատրաստակամությունը մյուս կողմից։ Կարծում եմ, որ այդ հանձնումը, որպես այդպիսին տեղի կունենա, կամ այդ հանձնելու ցանկությունը, որպես այդպիսին, հաջողության չի հասնի։ So I will ask now Mr. Tom Duval to present his observations. He's been in an interview with one of the Armenian mass media organizations recently, presenting the preventive steps that might be taken into account in this context. So it is in this context that we should observe those steps, maybe steps that we could have done but we haven't. And still, why isn't it possible to bring the Vienna and St. Petersburg agreements to life, please? Apparently, the question was not heard on Skype. Can you hear me now? Can you hear me now? Can you hear me now? Ah, small less from about main high enough. Anglerne chi lesel. Mat technikin hartsrek eli. Մի հատ միկրոֆոնը կանջատեք։ Արել եմ, ես միկրոֆոնով եմ ստակմանը։ Եթե կարելի հարցը կրկնեք, հա։ So can you hear me now? Do you hear the English language right now? Okay, then we'll repeat the question right over. Please. So Mr. Deval, in your interview with one of the Armenian media organizations, you mentioned and signified the preventive steps. You mentioned that they are important. So could you please come up with your observations regarding the prevention type of activity and tell us what have been... Okay, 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 okay. Mr. Deval, okay, wait. We'll do that consecutively, so okay. So the question is the following. In your interview to one of the mass media organizations in Armenia, you have mentioned that there is a possibility of implementing preventive steps. So prevention is also important. Could you please mention what have been those prevention steps possible through the year after the April events in 2016? And why isn't it possible to implement the agreements that have been reached in Vienna and St. Petersburg? Thank you. Շնորհակալություն, այո, կարծում եմ, որ կարևորագույն հարցը հենց դա է։ Ակնհայտ է, որ անցած տարի, ինչպես Ռիչարդը եւ ձեր մյուս հյուրը նշեցին, շատ վտանգավոր էր եւ մենք դիտարկում էինք անընդհատ լարման մի շարք հնարավորություններ, եւ ես կհամաձայնեմ նաեւ, որ այս տարին կարող է լինել նույնիսկ ավելի վտանգավոր, այսինքն կարող ենք ենթադրել շատ ավելի լուրջ սպառազինության գործադրում։ Իհարկե, տվյալ դեպքում դիվանագիտության նայլ ընտրանք չկա։ The translation goes simultaneously from what you're saying, but the questions to you will be interpreted consecutively. So now you can just go without interruption. Yeah. Այսինքն, այո, դիվանագիտության նայլ ընտրանք չկա, և մենք հիմքեր չունենք դիվանագիտության անցնելու այս պայմանը, մասնավորապես հաշվի առնելով Վիեննայի համաձայնագիրը, որ կնքվել է մայիսի 16-ին, որը նկարել է Սերգեյ Լավրովին, Ջոն Քերին, Ֆրանսիայի ապրեքին գործերի նախարարին և Ֆրեդերիկա Մոգերինին։ Այսինքն բավականին լուրջ բարձրաստիճան միջազգային դիվանագետներ փորձել են օգնել այդ բանակցության գործընթացին, և հենքը այդ համաձայնագրի եղել է հետևյալը առաջին հերթին զինադատարի մանդատի, որպես այդպիսինի ամրապնդումը, որը ահա իշխանության պահանջն էր, և նաև Ադրբեջանի իշխանությունների ցանկությունը, որը բավականին լուրջ քաղաքական բանակցությունների վերսկսումն էր,
կարծում եմ դա բավականին լուրջ հենք էր համաձայնագրի համար, համենայն դեպս կանխարգելիչ քաղաքականության համար։ Հիմա ինչու չաշխատեց։ Այո, Լավրովը, Քերին եւ այլոք փաստացիորեն պնդում են, որ համաձայնագիրը պետք է կնքվի, բայց հետո հանկարծ ամեն ինչ սկսեց քանդվել եւ անցած տարի տեղի ունեցան այդ ծիծաղելի այդ քննարկումներ, նանլուրջ, հա, մասնավորապես դեսպան Կասպերչիկի ներկայությամբ։ Այսինքն ակնհայտ է, որ ինչ-որ սխալներ տեղի ունեցան եւ միգուցե բացակայում է բավարար միջազգային դիվանագիտական ներգրավածություն, միտվածություն այս աշխատանքի իրականացման համար։ Այսինքն անհրաժեշտ է լուրջ միջազգային դերակատար, ինչպես օրինակ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, ով պետք է հանձնարար լինի։ Սա լուրջ նախաձեռնություն է, ինքը մարդը լուրջ դիվանագետ է, բայց փաստացիորեն հանձնարարություն չի ներկայացնում այս աշխատանքի լիարժեք իրականացման համար։ Հետևաբար կարծում եմ հիմնական հարցը դա Մինսկի ձևաչափի ամրապնդումն է, վերադարձը, եթե կարելի ասել, իր դիրքեր եւ թող սկսեն վերանայել Վիեննայի համաձայնագիրը, կարծում դա է հիմնական ուղղությունը, եթե չեմ ցանկանում, որ հակամարտությունը վերսկսի։ So you mentioned that there are or there have been certain mistakes or some things went wrong, as you stated exactly. So what were the reasons for those things to go wrong? Question number one. Also, when you mentioned that there has to be serious commitment on a high diplomatic level, is that serious commitment expected to come only from Russia or, for example, the American party might also intervene into the process? Because you mentioned that in the primary agreement in Vienna, there were also Kerry and other players, like European players, for example. Հարցը ամբողջությամբ չլսեցի, բայց կարծում սխալները, որ արվել են, սկզբունքորեն արվել են մասնավորապես ոչ միտումնավոր, մարդիկ են մահացել, եւ սխալները, որոնք որ թույլատրվել են այդ ժամանակահատվածում, չեն օգտագործվել մասնավորապես ճգնաժամային իրավիճակից դուրս գալու համար։ Ակնհայտ է, եւ նշեմ, որ եւս մեկ անգամ, որ Ռուսաստանը կենտրոնական դերակատարն է հաշտեցման գործընթացում, բայց միջնորդման գործընթացում, այսինքն միգուցե ոչ մի բան տեղի չի ունենա, եթե Ռուսաստանը չմասնակցի։ Կա այդ կասկածամտությունը եւ հայկական կողմից եւ ադրբեջանական կողմից ներկայացված, որ Ռուսաստանն է եւ հիմնական հաշտեցնողը եւ մյուս կողմից նաեւ հրահարողը, այսինքն կոնկրետ շահեր ունի կոնկրետ կողմերում, հետեւաբար Ռուսաստանը որպես այդպեսին չափազանց կարեւոր դեր ունի որպես միջնորդ հաշտեցնող կողմ միգուցե նաեւ, բայց միայն Ռուսաստանը չէ, որ պետք է խնդիրը լուծի, դա նույնպես ակնհայտ է, այսինքն երկկողմանի համանախագահության ձևաչափը չափազանց կարևոր է, ամերիկացիները, ֆրանսիացիները, Ռուսաստանը երեք ամենալուրջ ուժերը աշխարհում, եւ կարծում եմ, որ նաեւ հիաստապություն ենք ապրում այն կապակցությամբ նաև, որ Ֆրանսիան համեմատաբար ավելի թույլ է իր մասնակցությունը ցուսաբերում, եւ նաեւ այսօր ԱՄՆ վարչակազմը կարծես թե քաղաքական կամքի բացակայության հետևանքով է, որ թույլատրել է իր մասնակցությունը կամ ակտիվությունը։ Ցանկություն խնդիր է, բայց հուսով եմ, որ Վաշինգտոնում ցանկանում են տեսնել հնարավորություն հարաբերությունները վերականգնելու, այսինքն Մոսկվան եւ Վաշինգտոնը կարելի ասել բավականին լավ միասին աշխատել են վերջին մի քանի տարիների ընթացքում, Key West-ը հիշենք, արդեն ժամանակի անցյալ, բայց կարծում եմ սա մի հնարավորություն է, որտեղ Մոսկվան եւ Վաշինգտոնը կարող են բավականին արդյունավետորեն համագործակցել։
կարա հիշեմ էջեր։ So the question now to Mrs. Cronow, please tell us what have been the main efforts on preventing the escalation through this specific period of time, this year, and once again repeating the question, what have been the main reasons for the failure not to implement the agreements reached in St. Petersburg and Vienna? Կարծես թե դժվարը չհամաձայնել ասացին, մասնարպես նշվել են շատ բարձր են ռիսկերը, այո, լարման կրկին դարարտության առաջացման է սկավացայի ռիսկը, բայց իսկապես անհրաժեշտ է նշանակել, որ թե շատ ողբերգական էին դարարտությունները անցած ապրիլին, կային բաղադրիչներ, որոնք որ վերաբերում էին կամ ուղված էին միջազգային համայնքի հանձնարության ցանկության գլխատմանը, այսինքն նպատակներից մեկն էր միջազգային համայնքին հեռացնել այս գործընթացից, այսինքն մենք տեսել ենք Վիեննայում և Սանտ Պետերբուրգում հնարավորություններ նաև փորձեր կրկին դա անելու, ես համաձայն եմ նաև Թոմի վերլուծության հետ այն մասով, որ եղել են առանձին պահանջներ անվտանգության և փոխվստահության միջոցների ուղղությամբ հասարակապես դեսպան Կարտուչիկի կողմից ներկայացած, ինչպես նաև քննչական մեխանիզմների հնարավորությունները նույնպես քննարկվել, բայց միաժամանակ քննարկվել է նաև նշանակալի կամ հիմնովի երկխոսության հարթակի ստեղծմանողությամբ, այսինքն հավի հավքիթի պատմությունը մասնարարապես այս հակամարտության համատեքստում և կարծես թե տեսնում ենք մի իրավիճակ, որտեղ որ վստահության բացակայությունը հանգեցնում այնպիսի իրավիճակի, որտեղ որ պարզ չէ, թե ով պետք է առաջին քայլը անի, այսինքն կան նաև վստահության բացակայության հետ կապված խնդիրը ամբողջ գործընթացում, այսինքն տեսնում ենք, որ գործընթացը այս պահին այնպիսին է, որ հույսերը որևէ առաջընթացի ամբողջությամբ վերացել են, վստահության ամրապնդման ուղղված ինչ-որ միջոցներ նախաձեռնվում, բայց հիմնավոր քննարկման համար այլևս հարթակներ չկան, հարցը երկու կողմերից է դա փաստել են, և մյուս կողմից նաև կարևոր կլինի փորձել գործընթացին թափ հաղորդել կրկին, մենք հիմա լսում ենք արդեն, որ հավանական է, որ ևս մեկ հանդիպում տեղի ունենա արտաքին գործերի նախարարների միջև, նախապատրաստ են հանդիպում նախագահների հանդիպման համար, բայց ես չէի արամարի այն ամենը, այսինքն առաջնորդություն դարձնել եմ այն ամենին, ինչ ասվել է նախորդ խոսնակների ելույթներում, որ այդ քննարկումներում անհրաժեշտ է հենքեր ստեղծել հետագա առաջընթաց ապահովելու համար։ Գործընթացները կարծում եմ բավականին խորացած են այս պահին, և սրան կարծում եմ, որ մենք չենք քննարկել մանրամասնորեն, ելում են ասացին անհրաժեշտ է չմոռանալ ազդեցությունը, որ ապրիլի դեպքերը ունեցել են հասարակությունների դա երկու երկրներում, ես նույնպես չափազանց կարևոր է, այսինքն տեսնում ենք շատ հայրենասիրական, ազգայնական մոտեցումներ, տեսնում ենք, որ հայրենասիրական դիրքորոշումներն ու կարծիքներն ու մտածելակերպերը արմատանում են, ամրապնդվում են երկու կողմերում, և եթե հնարավոր լինի պոզիցիոններ քննարկել ապագայում շատ զգուշավոր կերպով իհարկե, հաշվառանալով որ դարու փոսեր այդ ճանապարհի վրա, կարծում եմ, որ
դա հենց կլինի քննարկման համար։ Ես ինքս Երևան բակայացելուց հետո կարծես թե չտեսա որևէ լայն հնարավորություն նման լուծումներ գտնելու։ Եվ որևէ կողմը դա որևէ կերպ չի ցուցադրվել, հետևաբար տեսնում ենք, որ դիրքորոշումը որպես այդպիսին այնպիսին է, որ բարդացնում է հետագա քննարկումը։ Thank you. One more question, if you don't mind. Հիմա հարցը կրկնեք, եթե կարելի է, նախադասություն առ նախադասություն։ Ես չեմ կարա հիշեմ մի էջանոց նախադասություններ ախեր։ This is the question. The peace discourse in Armenia has been highly promoted and extensively discussed right now. The discourse in Azerbaijan, on the contrary, is military, it is belligerence at this moment. So apparently the discussions that are taking place in this country are not anyhow related to peace, but are more, and are not anyhow related to any concession. So how would you assess or evaluate that difference between the positions of the two countries? Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ապրիլից հետո այս ալիքավոր փոփոխությունները տեղի են ունեցել երկու կողմերում միաժամանակ, այսինքն կարելի ասել շատ ամրապնդվել են այն դիրքորոշումները, որ եղել են մինչև ապրիլյան դեպքերը, և ռազմականացումը որպես այդպիսին Ադրբեջանում իսկապես լայն քննարկման է արժանանում, ինչպես նաև Ռիչարդն ասաց, այսինքն ոնց որ երկու կողմերն էլ առաջին հերթին պատասխանատվությունը փորձել են խստացնել այն մասով, որ բանակը համալրված լինի ամեն անհրաժեշտ միջոցով, բայց փոփոխություններ են եղել նաև պաշտպանության նախարարություններում, նոր մոտեցումը եղել ենթադրենք պաշտպանության նախարարության ընդհանրապես առաքելության ու ռազմավարությանը, փորձել են շատ ավելի լայն հանրության ներգրավել պաշտպանության նախարարության աշխատանքում ու կյանքում և այլն։ Հետևաբար աշխարհանալով խաղաղության դիսկուրսը Հայաստանում կա որպես այդպիսին, չեմ կարող ասել, որ այն չկա Ադրբեջանում ընդհանրապես, ես կարող եմ ասել, որ ստաբիլացել են դիրքորոշումները այս պահին, բայց մյուս կողմից նաև շատ բարդ է որևէ փոփոխություն քննարկելը, այսինքն որևէ դիրքորոշում փոփոխության վերաբերյալ չեզոքություն չի ենթադրում, այն փոխկապակցված է բոլոր գործընթացների հետ, որտեղ երկու գոյություն ունեն, երկու ազգերն են ենթադրում են, որ այդ սիջումը պետք է լինի միակողմանի, մյուս ազգի կողմից, և սա իհարկե ողբերգություն է նաև հակամարտության տեսանկյունից, քանզի երկու հասարակությունները լրջորեն մեկուսացված են միմյանցից, և այդ մեկուսացումը աճում է։ Ես նաև կարծում եմ, որ և դա նշվել է արդեն, ջանքեր են եղել մասնավորապես, նշվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից հավանական վերադարձի մասին որոշ տարածքների, և գրեթե
կամարածստեղ այս հարցերը ռեզոնանսի չեն արժանացել հասարակության կողմից, լայն արձագանք չի եղել այս խնդիրների վերաբերյալ։ Եվ կարծում եմ, որ իրավիճակը էլ ավելի բարդացել է ապրիլից հետո մասնավորապես, դե ակնհայտ է, որ շատ ավելի բարդ է դարձել նաև Ադրբեջանում կամ Ադրբեջանի համար։ Նախորդ խոսնակը նշեց, որ այս պահին շատ դժվար է Ադրբեջանում ընդհանրապես բարձրացնել ինքնորոշման հարցը, ընդհանրապես քննարկել այն հարցը, որ Ղարաբաղը կարող է դուրս լինել Ադրբեջանից եւ այլն։ Այսինքն մենք կարծում ենք, որ շատ արմատացած դիրքորոշումների հետ գործում ենք երկու կողմերից էլ, անփոփոխ այս տեսանկյունից, եւ դրանք հիմք են ծառայել խեղաթյուրելու բազմաթիվ խաղաղության դիսկուրսներ նաև։ Եթե թույլ տաք, ես ավելացնեմ, կարծում եմ, որ այստեղ չափազանց կարևոր է հասկանալ Ադրբեջանի մասին այն է, որ սա բացահայտություն չէ, եւ դուք ինչու դուք լսում եք այն պաշտոնական կարծիքները, որոնցները շատ ճիշտ ձևով նկարագրում է, բայց ակնհայտ է, որ մարդիկ իրենց տներում, իրենց բարեկամական միջավայրերում, ընկերական միջավայրերում իհարկե խոսում են այն մասին, որ չեն ցանկանում, որ իրենց որդիները սպանվեն ռազմադաշտում։ Այսինքն, մյուս կողմից նաև անհրաժեշտ չմոռանալ, որ սա հասարակությունն է, որը մեծ հաստատություն է ապրել այդ տարածքների կոլեկտիվ կապակցությամբ, իրենց ընկալմամբ։ Ղարաբաղի մասին չէ խոսքը, գիտենք, որ Ղարաբաղը ի վերջո ինչ որ կարգավիճակի արժանանալու է, այսինքն խնդիրը այդ ձևով է լուծվելու, այսինքն Ղարաբաղը ի վերջո ինչ որ ինքնիշխանության կարգավիճակ է ունենալու հայկական կողմից երաշխավորված, բայց ինչ անվտանգության երաշխիքներով դա արդեն այլ հարց է, բայց մնացած տարածքները կվերադարձվեն, դա լուսման հնարավորություն է կլինի, մենք անվանում ենք դրանք գրաված տարածքներ և ամբողջ աշխարհն է անվանում, և այդ տարածքները Ղարաբաղի մաս չեն հանդիսացել, հայկական բնակչություն չեն ունեցել, ու փաստականների մեծ մասը Ադրբեջանում հենց այդ տարածքներից է, հետևաբար անհրաժեշտ է հասկանալ, որ Ադրբեջանի հիասթափությունը էլ ավելի է խորանում, և հայկական կողմից որևէ բան չեն լսում հենց այդ տարածքների վերադարձման վերաբերյալ, որովհետև վախը սրանում է, և այդ ռազմատենչ հայտարարությունները Ադրբեջանում հնչում են, և այդ վախը սրանում ոչ միայն Հայաստանում, այլև Ադրբեջանում։ Սա շատ վատ առատավոր գործընթաց է, փակ շղթա, ինչպես ասում ենք, և պետք է հասկանալ նաև, որ այդ հիասթափությունը, որպես այդպիսին, ամենուրեք է իշխում է և ադրբեջանական հասարակությունը, և հայկական։ Ես էլ ավելացնեմ, կարծում եմ, որ ապրիլից հետո իսկապես հպարտության զգացում կար Ադրբեջանում, կար, մարդիկ կարծում էին, որ բոլոր այդ ներդրումները, որ արվել են զինված ուժերում այդ ամբողջ ժամանակահատվածում, հանկարծ նշանակեցին, որ Ադրբեջանը փառատել է այն ասպելը, որ կորցնողի գերում է, և սա լուրջ արձագանք ստացել Ադրբեջանում հասարակության կողմից։ Ես համաձայն եմ, իհարկե, մարդիկ պատերազմ չեն ցանկանում, բայց կարծում եմ, որ ինչ-որ լուծման մեծ ցանկություն ու պահանջարկ այս պահին երկու հասարակությունների մեջ կա, և կարծես թե այդ ամենը առաջացել է հենց ապրիլից հետո ծածկած տարվա, և վտանգ կա որևէ առաջընթաց տեսնելու տեսանկյունից դիվանագիտական գործընթացը նույնպես կարող է բերել լարվածության առաջացման։ Thank you. If anything to add related to what has been said, you may do that now, otherwise close questions and introduce yourself before. Hi, Kolkatsan, Novosti Armenia. My question addressed to Mr. Deval.
So my question is the following. Apparently, as far as I understood in your speech, you mentioned self-rule inside Azerbaijan, in the composition of Azerbaijan. Do you think that there is any political... Is that correct? Yes, Chemnashe, Azerbaijani Kazmum. Yes, Chemnashe, Azerbaijani Kazmum. And the second question, or the continuation to the question, is what should we expect from the conflict this year? It seems they are waiting for the elections to take place in Armenia, kind of. Mohammed Yarov mentioned that if there is no success through the results of the elections, then they are ready to apply any additional or alternative steps or measures. So apparently the change in the behavior of Azerbaijan is very persistent, even on the tiniest issues, specifically related to the expansion of the group of the monitors, for example. And even on this, I would say not very substantial issue, France, United States, and Russia are not able to compel Azerbaijan to agree to that change. Հակիրճ, պարզանանեմ, ես խոսում եմ կոնֆեդերացիայի կարգավիճակի մասին, նաև Ադրբեջանի հետ միասին, բայց ես չէի խոսում Ադրբեջանի կարգավիճակի մասին, չեմ կարծում, որ մենք կտեսնենք ապագայում լեռնային Ղարաբաղ, որ Ադրբեջանի մաս է, չեմ կարծում, որ դա տեղ կունենա, սա հստակ թվերի վերջնաշել, կարող է լինել կոնֆեդերացիա, կարող է լինել անկախություն, բայց դրան շուրջ երկրորդ հարցը կան հարակից հարցը, և ես չեմ որոշել, իհարկե, թվերի հետ այդ հարցերը, ինչ որ ամեն երկրորդ հարցին, կարծում եմ սխալ կլիներ հայկական կողմի համար լինել պասիվ ես սպասել հնությունների արդյունքին, դուք ճիշտ եք, այո
մոնիտորինգի խմբի կազմի ընդլայնմանը եւ աշխատանքները, որ ՀՀԿ-ն լուրջ խնդիրներ ունեցավ մասնավորապես Երևանյան հրասենյակի համար պայքարի ընթացքում եւ հրասենյակի պահպանման մասին խոսքը, եւ կարծես թե Ադրբեջանը միտված է ՀՀԿ-ին քայքայելու վերացնելու եւ կարելի ասել, որ այս երկու երկրները մասնավորապես ԵԱՀԿ-ի համար շատ լուրջ խնդիրներ են առաջացնում բյուջեի գոյության տեսանկյունից։ Հետևաբար, ինչ պետք է տեղի ունենա։ Կարծես թե Հայաստանի հանրությունը շատ ավելի լուրջ քաղաքական բանակցությունները պետք է հստակ անհայտորեն ներկայացվի։ Կարծում եմ նախագահ Սարգսյանը շատ հստակ հասկանում է, կարծում եմ նա սպասում է հիմա ընտրությունների ավարտին։ Կարծում եմ հասարակությունն էլ պետք է հասկանա, որ լուրջ քաղաքական բանակցությունը փոխզիջում չէ Ադրբեջանի, այլ միակ ճանապարհն է դեպի ապագա։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ լավագույն գործիքն է հակամարտությունը լուծելու ճանապարհին։ Եվ ակնհայտ է, որ այս երկու գաղափարները պետք է համադրվեն միաժամանակ նաև զինանատանի մանդատի ամրապնդման հետ։ Եվ շատ ավելի լուրջ քաղաքական գործընթաց ու ամրապնդում դիրքորոշման մեջ։
So if it was asked without a microphone, but what I heard is you mentioned apparently in your speech that 2017 is now more dangerous than 2016, in turn maybe more dangerous than 2016. Could you please elaborate on that? It's addressed to you. Կարծում եմ Ռիչարդ Կիրակոսյանն արդեն այդ հարցին պատասխանել է ավելի վաղ, ավելի վտանգավոր է, որովհետև անակնկալի բերել այլևս չեն կարող, հետևաբար օգտագործվող սպառազինությունը կամ օգտագործելին շատ ավելի վտանգավոր է լինելու, և որը օպերացիաների հնարավորությունը արդեն շատ ավելի ծանրակշիր պետք է լինի, շատ ավելի ծանրակշիր պետք է լինեն բոլոր այդ խորցերը, և ակնհայտը հայկական կողմից էլ արձագանք շատ ավելի ծանրակշիր կլինի, այսինքն եթե Աստված միարած է, ինչպես ռուսները ասում են, նիդայ բոգ հանկարծ ինչ-որ բան սկսվի, ապա ախր թե շատ ավելի ծանրակշիր էսկալացիա կլինի, և միգուցե ոչ թե 4, այլ 14 կամ 40 օրյա պատերազմ կլինի։ Կարծում եմ երկու կողմերը շատ է հասկանում են, թե ինչ վատ բան է դա, և անհրաժեշտ է պատրաստվել։ Thank you. Mrs. Grover, if you have anything to add, please. Ես պարզապես կարող եմ ավելացնել, որ այն վտանգը քաղաքացիական բնակչության համար արդեն նշվել է, շատ բարձր է, և ինչ ակամարտությունը լինի իհարկե վտանգավոր քաղաքացիական բնակչության համար, և համաձայն եմ նաև, որ պոտենցիալ էսկալացիայի հավանականությունը ավելանում է։ Կարող եմ նշել նաև, որ մի կողմից իհարկե համաձայն եմ, որ կողմերն էլ կփորձեն հնարավորինս շատ վնաս հասցնել միմյանց, եթե վերսկսի հակամարտությունը իր զինված ձևաչափով, որովհետև երկուսն էլ շատ լավ գիտեն միմյանց կարողությունները, հետևաբար իհարկե ոչնչացման զանգվածային ոչնչացման սպառազինության օգտագործումը այս դեպքում, զենքերի օգտագործումը այս դեպքում այլևս զարմանալի չի կարող լինել երկու կողմերի համար։ Դուտ եք սկսել ոչ հայկական, այլ շատ ավելի լայն ռազմավարական հեռանակարը ներկայացնելով։ Մենք արդեն խոսել ենք, միգուցե անբավարար ուշադրության միջավայրի, այսինքն մասնավորապես արհամարհանքի արևմուտքի կողմից, օրինակ Թուրքիան վերցնենք, մեծապես մտահոգված է, որ Ադրբեջանը դառնում է չափազանց ինքնավստահ, և Թուրքիան այս պահին դիմադրում է այս սցենարում որևէ հակազդելու հնարավորությանը, թե իր շահերին դեմ, դա հստակ ցուցադրում է, որ մասնավորապես այս հակամարտությունը կամ այս հակասությունը, որպես այդպիսին, շատ ավելի բարձր տիրույթներում է հայտնվելու, որովհետև կարելի ասել տարածաշրջանի ծայրամասում գտնվող
հակամարտությունը, որը որ կարող է բերել շատ ավելի մեծ տարածաշրջանային դերակատարներ, ինչպես Թուրքիան, Ռուսաստանը կամ Իրանը, արձագանքելու մասնակցելու։ Հետևաբար լուծումը շատ բաց է։ Երկրորդ դիտարկումը այն է, որ շատ ազատ է ինստրում հնարավորություն լրացնելու հայկ իշխանությունների կամ կառավարության ասացը, բայց խնդիրը այն է, որ այստեղ ոչ միայն զսպվածության հնարավորություն է դիտարկվում, այլ չնայած հայ հասարակության կարծիքներին, Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը այն մասին, որ գրաված տարածքները կարող են լինել խաղաղ բանակցությունների ընթացքում այսօր, արժանա հավատ է, կամ այսպես ասած, սա մի կողմից և թափության, մյուս կողմից նաև քաղաքական խիզախության ապացույց է, բայց քաղաքական կամքի համադրումը ռազմական իրողությունների հետ կոնկրետ տարածքում հետևյալն է, երկու կողմերը շատ մոտ են միմյանց, ունեցած սպառազինությունը ծանր հրետանին որպես այդպիսին հետ չի կանչվել, մնացել անցած տարվանից իր դիրքերում և հաշվի առնելով նոր աղբյուրները մասնարարապես թարմացվել է զինամթերքով Ռուսաստանից ու Իսրայելից, ևս մեկ անգամ փաստելով, որ այստեղ ոչ թե հարցը այն է, թե եթե, այլ երբ այդ հակամարտությունը կվերսի։ Խնդրահարույցը այն է, որ կողմերից և ոչ մեկը բանակցային հոգնածության մակարդակին չի հասել, այսինքն չի սպարվել։ Հետևաբար, եթե ցանկանում եք եզրակացություն, եզրակացություն չկա, գործընթացը հրաշարժ է, այն կայուն չէ։ Ասելով վտանգների մասին, կարծես թե մոտ 1 միլիոն ադրբեջանցի բնակվում է հայկական հրետանու խոսման տարածքում, կարծես թե շատ ավելի, շատ քան հայերի կողմից համամասնորեն, սա է այդ մեծ տարբերությունը պաշտպանության տեսանկյունից, մի կողմից համամասնորեն, սա է այդ մեծ տարբերությունը, ադրբեջանական հասարակությունում հույսեր կան, որ մեկ տարի անցել ինչ փոփոխություններ կարող են լինել, բայց այլ ավելի բարդ է դարձնում բանակցված խաղաղության հնարավորությունը, իսկ հայկական կողմից տեսնում եք նույնը։ Հաշվի առնելով այն իրադարձությունները, որ տեղի ունեցել այդ 4-օրյա պատերազմի ընթացքում, նշենք, որ ռազմական գերիներ չեն եղել, որը անհավատալի է, որը փաստում է, որ երկու կողմերից էլ գերիներ չէին վերցնում։ Հավանաբար գիտենք, որ գերիներից մեկը ազատվել է, բաց է թողնվել, թեև նաև դիակապտության դեպքեր են եղել սպանված հայ զինվորների շրջանում։ Ես սա անվստահության բավականին բարձր մակարդակի հանգեցել հայ հասարակությունում, ես ունեմ ընկերներ դիվանագետների, քաղաքական վերլուծաբանների շրջանում, ովքեր խոսել են փոխզիջումների կողմ, բայց այնինչ տեղի ունեցավ 1 տարի առաջ, հաստատությունը նրանց դիրքորոշումը փոխեց, նրանք շատ ավելի պահպանողական են դարձել և նաև տեսնում են, որ նավթի գները ընկել են և Ադրբեջանում լարվածություն է առաջանում նաև էթնիկ խմբերի միջև, որը որ դեռ հնարավորություն է տալիս հայկական կողմին ինչ-որ փոփոխություններ ենթադրելու, այսինքն իսկապես հրաշարժ է փոփոխությունը և մի գուցե նոր գործոններ կարող են առաջանալ հակամարտության այս հարթակում, ոչ միայն ռազմական զենքի օգտագործման ուժի գործադրման միջոցով, այլ գործընթացների հետևանքով նոր դերակատարներ են առաջ գալիս Թուրքիայում, ինչպես օրինակ, և տեսնում ենք, որ Ադրբեջանի կառավարությունը այդ փոքրամասնություններին օգտագործում է որպես վահան հայերի դեմ, փորձելով նրանց հանել առաջինգիս և պաստացիորը նրանց զոհաբերելով և դրանով իսկ նպաստելով
ատելության համրապատման հայերի նկատմամբ։ Բայց մեկ կամ երկու տարի հետո համոզված եմ, որ դերակատարներ կառաջանան նաև այս հակամարտության տիրույթում, ոչ միայն պետություններ, այլև առանց պետականություն, պետականություն չունեցող առանց պետականության ժողովուրդներ, հակամարտական պրոգրամաստություններ։ TTM online. Կարծես թե գիտեք համանախագահի այցելության մասին, մեր տարածաշրջան այցելություն եղել է Երևան և Ստեփանակերտ, և նշանակալի հայտարարություններ արվել ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ Ռիչարդ Հոգլանդի կողմից. Նա նշել է, որ նրանք շատ լավ գիտեն, թե ինչ է տեղի ունենում սահմաններում, բայց չեն կարող այդ տվյալները հրապարակել։ Ինչպես նաև նշեց մի պլանի մասին, որը որ այս պահին բանակցությունների սեղանին է դրված։ Նա նշեց, որ այդ պլանը որպես այդպիսի բավականին արդյունավետ է, և չասաց, որ դա Լավրովի պլանն է։ Հետևաբար ինձ հետաքրքրեց ձեր կարծիքը, ինչ եք կարծում։ Արդյոք պարոն Ռիչարդ Հոգլանդը պատրաստ է դիվանագիտական ուղերձ ուղել հակամարտության կողմերին տերանով, այսինքն սա ուղերձ է հակամարտության կողմերին, թե ինչ է նշանակում դրա ասածը։ Ներողություն եմ խնդրում վատ անգլերենիս համար։ Կարծես թե հասկացա, բայց նաև անհրաժեշտ է հիշեցնել և ադրբեջանական և հայկական կողմերին, որ այդ պլանը դեռ բանակցության սեղանին է։ Մի գուցե որևէ նոր գաղափարներ այս հակամարտության լուծման հրավերը չեն առաջանում, և սկզբունքորեն բոլոր այն գաղափարները, որ ներկայացնում այս պահին, դեռ հենված են Մադրիդյան սկզբունքների վրա 2013-ին, և կարծես թե նաև Լավրովը շատ հստակ առաջարկում է քայլ առ քայլ իրականացում Մադրիդյան սկզբունքների հրաժարվելով ինչ-որ փաթեթային տարբերակներից։ Եվ իհարկե, եթե բոլոր հարցերը նա չկարողանա լուծել, ապա համենայն դեպս մեկը կամ երկուսը կլուծի, և ինչ-որ դրական դինամիկա կստեղծի գործընթացում։ Հետևաբար Հոգլանդի ասացի հետևյալն է, այդ փաստաթուղթը դեռ բանակցության սեղանին է, և ԱՄՆ-ն դրա կողմն է։ Ես կցանկանայի հարցին անդրադարձել մեկ այլ հայեցակերպից։ Բեսպան Ռիչարդ Հոգլանդը մեր բարեկամն է, մեր ընկերը, իմը մասնավորապես, որտեղ նույն անունն է կրում, բայց կարող լինել նաև այն, որ Տրամփի վարչակազմն է ինչ-որ չափով փորձում սերմանել առաջնորդումը այս գործընթացում և տալ այն Ռուսաստանին։ Ես փոքրինչ մտահոգված եմ այս պահին այն հարցով, որտեղ ԱՄՆ-ն ընդհանրապես քաղաքականություն չի ցանկանում իրականացնել, որը վակում է առաջացնելու անոտ տարածություն, որը միայն Ռուսաստանը կարող է լցնել տվյալ դեպքում։ Այսինքն որևէ գաղտնի օրակարգ չկա, որևէ երկրորդ իմաստ չկա, սա փաստում է, որ Մինսկի խմբին անհրաժեշտ է վերաակտիվացնել, այսպես ասաց, մի գուցե թափանցիկության համարաբանման տեսանկյունից, մի գուցե հանձնարարությունների, բայց անհրաժեշտ է պարզապես ես մեկ անգամ կրկնել պոզիցիոնների շահավետությունը, և ինչպես դա կարող է հանգեցնել խնդրի լուծմանը, և ի դեպ սա որևէ կերպ չի վերաբերում Մինսկի խմբի հաղորդակցման ռազմականության բարելավմանը, որովհետև
հայկական կողմը որպես այդպիսի խաղաղության և փոխզիջումների մասով տիրույթը պետք է ինքը կարողանա ընդլայնել։ Մարտավերը այստեղ այն է, որ առանց խաղաղության գործընկերոջ, առանց Բաքվում իրավիճակի բարելավման, եթե կշարունակում են այդ ռեպրեսիաները բաց կարծիքների ու հասարակության հասարակականի նկատմամբ, այդ փոխզիջումները նույնպես կարող են ճնշման ենթարկվել։ Հետևաբար մեզ անհրաժեշտ է ատելության և պատերազմի բովանդակությանը մարտահրավեր նետել և ճիշտ ժամանակն է հասկանալու, որ փոխզիջումն է և փոխհամաձայնությունը միակ լուծումը։ Thank you, let's just... complete with a couple of words of indisputable truth. Do you have anything to add? To conclude? Վտանգավոր իրավիճակ է, հույս ունենք, որ արդյունքները լավը կլինեն, համոզվացենք նաև, որ հայկական կողմը պասիվ չի լինի, որովհետև գիտի, որ կան միջոցներ, որ անհրաժեշտ է գործադրել, մի սպասեք ադրբեջանցիներին, մտածեք այն դրական միջոցների մասին, որ կարող դուք առաջարկել, և շատ ուրախ եմ, որ մասնակցեցի։ Ես էլ թույլ կտակ համաձայնեմ ասացին, կարծես թե Եվրամիության մասին չխոսեցինք, իհարկե ես Բրյուսելից եմ խոսում այս պահին և ակնհայտ է իհարկե, որ անմիջական հաշտեցման գործընթացում կամ կարգավորման գործընթացում Եվրամիությունը ուղիղ կողմ չի հանդիսանում, բայց երկկողմանի հարաբերությունները, որ Եվրամիությունն ունի երկրների յուրաքանչյուրի հետ, կարող են դեր խաղալ։ Այսինքն Եվրամիությունը իհարկե հանձնարարել է անվտանգության ու կայունության համապատմման արևելյան գործընկերության երկրների շրջանում և այստեղ նաև Հարավային Կովկասյան երկրներն են։ Եվ կարծես թե Եվրամիությունը այստեղ շատ հստակ դիտարկում է իր արտաքին քաղաքականության մեծ մասնակցությունը, իր հանձնարարությունները։ Եվ կարծես թե որպես այդպիսին հնարավորություն կա վերաակտիվացնելու հարաբերությունները կողմերի միջև ևս մեկ անգամ փաստելով լուսման անհրաժեշտությունը։ Մենք էլ մեր կողմից կարելի ասել կարող ենք թափ հաղորդել այդ գործընթացին Եվրամիության կողմից։ Երկու այցելություն եղել բազմաշերտ մակարդակով կարծես թե նախագահների Բրյուսել, պան Յունկերը հանդիպում է տեղի ունեցել և կարծես թե ճիշտ պահն է համապատասխան համաձայնության գալու և դա նաև տարածք է տալիս կամ հնարավորություն է տալիս Եվրամիությանը կոնկրետ այդ խնդիրը լուծել։ Մի կողմից աջակցելով գործընթացին, ինչ անհրաժեշտ է, մյուս կողմից շատ հստակ անելիքբար ուղեցներ ուղարկելով կողմերին։ Եվ այստեղ է, որտեղ Եվրամիությունը համանդավար բավականին մեծ ներուժ է կուտակել և պատրաստ է այդ ներուժը նվիրաբերելու գործընթացի հաջող լուսմանը։ Հետևաբար կարծում եմ, որ սա ևս մեկ բաղադրիչ է, որ հարցված, որ կարելի է հիշել։